Double 7. Kes Hasanali, du Hasanali. Հաջորդ համարը այնքան է դուրս եկել, ուզում եմ ես սենց ներկայացնեմ։ Կլինի։ Ներկայացրու։ Ուրեմն պատկերացրու, հավաքարարը խառնել է բնակարանը եւ հայտնվել է շատ հետաքրքիր իրավիճակում։ Հետաքրքիր է։ Ճիշտ են կարել բորելի, ուրիշ աղջիկին կանչել երեքով անենք, բայց հանկարծ դրա մասին ամբողջ աշխարհը իմանա, խայտառակ լինեիք։ Հանկարծ հանգստացի, որ BBC լրագրող չեն կանչել, նորմալ իրա գործին նվիրում է ծավատարի մարմնավաճառը։ Քսի, բայց ասում եմ, կարող է հանկարծ դենց լինի, սիրահարվես իրան, ինձ թողնես գնաս։ Հիշեցաք չես, ոնց կարա մարմնավաճառը սիրահարվել։ Լարի մոտս, раз, два, три. Այդ կարաջա, այս երջի բնակարանը միջև մաքրեցի, բիլասոսը հոգին տվեց։ Լավ, ինձ մնաց մի հատ էլ տուն մտնեմ, մաքրեմ, վերջացնեմ զանգին։ Հա, հաջո։ Ձնեմ։ Ես ոսվոր ինքնալը բացի ես ես այկա։ Բարև ձեզ։ Եկա, եկա, եկա։ Բարև ձեզ։ Դուք է, չե՞ ինձ Վայ, հորը սարը։ Հա, մենք ենք կանչել։ Կյանքս է, սովա եկի։ Ինձ է, ինձ է, չերուս տղուն կկանչեի։ Նույն ջանի են, նույն տեսքի։ Հարա, կյանքս։ Մենք ոչ թե իրա հետ պտի անենք, այլ իրա վրա։ Ակրաս, սպալնայի կրավատել պտի փոխենք, չէ։ Կյանքը լսի, բայց ասում կարող է տեսք նախապուսիք, ինքը իրա գործում պրոֆի էլի։ Լագիչնի բանս ասում, հեսա կճշտեմ։ Ներողություն, մինչև սկսելը, կարել է ձեզ մի քանի հարց տալ։ Հա, խնդիր չկա, տվեք։ Նստեք, նստեք, նստի, նստի։ Դուք փորձ ունեք։ Այդ ցավը տանեմ, ես 30 տարվա փորձ ունեմ։ Մի ժամում նենց լպստեմ, սաղ պլպլա։ Երեսուն տարվա փորձ, շատ լավ է, բայց սրա մասին ոչ մեկ պիտի չի մանա, էլի։ Հա, չես ուզում, հա կիսուրի տականջին հաստի, իմանա ասի, հարսի սերից բան չի գալի, ուրիշին ականջին։ Դե ոչ մի այն կիսուրիս, ու հայքի ճիշտ հասկացեք, էլի մենք առաջին անգամ ենք սենց բան անում։ Միշտ երկուսով եք արել, հա։ Այո։ Ես էլ միշտ մարդուս հետ երկուսով ենք արել, բայց վաղտեղ է քուրս է եկել օգնել։ Քուրը։ Ձեր քույրը։ Բայց համաձայնվել է։ Հա, բայց որ արվա համարը, ես էլ գնացել իրան եմ լիքը օգնել։ Ասում եք ամուսնացած եք, հա։ Ամուսնացած էի, բաժանվել եմ, բայց եթե մարդ ունենայի, մարդս կթողեր ես գործը անեի։ Այ, դե ես արդեն սկսեմ, դու կարաս պարկես, հանգստանաս, ես սաղկան եմ։ Այ, չէ, չէ, ես էլ մի բան պիտի անեմ, չեմ կարա։ Լավ, դե ուրեմն ես վերևից կսկսեմ, դու տես ներքևը ինչ ես անում։ Դու կարաս թեթև բաներ անես, փոշիները վերցնես։ Ես փոշիները ամեն օր էլ վերցնում եմ, չէ՞ կյանքը։ Էլ մի լավ, եթե լավ գործ աներ, ինձ չէի կանչի։ Ես իմ գործը շատ լավ էլ անում եմ։ Ուղղակի մենք նորություն էինք էլի ուզում։ Մեռնեմ ջանիդ, հին ձևերից լավը չկա։ Ճիշտ է, մի քիչ երկար ա տևում, բայց որ պրծնում ես, սաղ գոհ են։
տարած մատով այս սենց անես, օ, այս սենց անես։ Իդեալական։ Դե լավ, եկեք արդեն սկսենք էլի։ Այսօր արդեն երրորդ տունն եմ մտնում։ Ոնց, երրորդ տունը։ Հապա, համենակ դուք չեք։ Գիտեք ես ինչ պահանջված եմ, ինչքան կլիենտներ ունեմ տարբեր ասպարեզներից։ Ովքեր են ո՞ր։ Օ, էլ Պաշտոնյաններ, էլ Տեր Հայրեր, մի հատ Տեր Հայր կա, մենակ ինձնից ա գո, մենակ ինձ ա կանչում։ Լուրջես խոսում, լուրջես խոսում։ Ահ, բա գիտեք ես ինչ լավն եմ իմ գործում, մի ձեռով մի բան եմ անում, մյուս ձեռով մի բան, ոտով մի բան։ Ոտով? Լավ, ես առաջարկում եմ արդեն սկսենք, իսկ սկսելուց առաջ կարողա մի բաժակ բան խմենք, էլի, օրինակ, գինի, կոնյակ, վիսկի։ Տնական արախ կա։ Հա, չէ, տնական արախ չկա։ Լավ, ուրեմն սառը պիվա։ Ոքե սառը պիվա։ Իսկ մի բան հարցնեմ, էլի, երկար ա տևելու։ Խարոշի վապրոս։ Դե ոնց նայում եմ լիքը բան կա անելու։ Մի 5 ժամում կպրծնեմ։ Շանաղջիկը փիղա։ Բայց եթե ուզում եք ավելի արագ լինի, կարամ ընկերուհուս էլ կանչեմ։ Սիրուն, հա։ Այդ ցավը տանեմ, այս գործի մեջ սիրունը կապ չունի, կարևորը որակն ա։ Արագ լինես, գործի չշեղվես, արդար լինես։ Արդար։ Հա, բա գիտեք ինչ կան ա լինում, ծակուցուկերից փող են գտնում։ Կարանք չէ մեզ պահենք չտանք, բայց մենք տալիս ենք։ Կյանքս, բայց ես ծակուցուկերում փող չեմ պահում։ Ես մեկ-մեկ պահում եմ։ Գներեք էլի, ձեր հետ խոսալուց դուք ասեցիք, որ բոլոր պարագաները ունեք, տվեք սկսեմ էլի։ Հա, իհարկե, հեսա, ես նարուչնիկները, ես էլ պլիետ։ Ես ինչ տալիս ես, ինչ տալիս ես սրանով ինչ անեմ։ Ոնց թե, դուք մեզ լավ պետք ա իմանաք։ Չէ, չէ, ցավը տամ, դու ինձ ավել լավա պոլիպետ դուր։ Պոլիպետ? Պոլիպետ ինչ համարա։ Հա, բա տեղեր կա ձեռը չի հասնում։ Կյանքը, ես արդեն սկսում եմ վախենալ։ Լավ, դե եկեք սկսենք էլի, հա, եկեք էլ կուխնյայի սեղանից էլ սկսենք։ Օքեյ։ Կյանքս, բայց կուխնյայի սեղանը սրան կդիմանա։ Հրասա ես դիմանամ, հորս արը։ Դե ես մի հատ շատ ավելի լավ առաջարկ ունեմ, եկեք ննջասենյակից էլի սկսենք։ Լավա։ Լավ, դե ուրեմն ննջասենյակից կսկսենք, հետո կտեղափոխվենք կուխնյա, հետո բաղնիկ, ամենավերջում էլ միջանցք։ Որը ես էտ ինչքան տեղ պտի խմեմ, որ սրան դիմանամ։ Կներեք էլի, ձեր պլյասոսը ուր ա։ Պլյասոս? Մի րոպե, մենք երկուսով հերիք չենք։ Այդ ցավը տանեմ, մեր երկուսիս արածը պլյասոսի արածի դեմ զրո ա։ Հա, այդ պահով ճիշտ ա ասում։ Լավ, իսկ մի բան հարցեմ, երաժշտություն պետք ա։ Իհարկե պետք ա, երաժշտությունը լավ տեմպի մեջ ա պահում, արագ-արագ գործը տանում ես։ Ո՞նց։ Արագ-արագ գործը տանում ես։ Հեսա ես մի բան կմիացնեմ, լավ, եթե ուզում եք դուք ձեր ճաշակով մի բան միացեք։ Մի րոպե, վայ, մենք ես երգերի տակ պիտի անենք։ Հա, բայց ինչ կա դրա մեջ, ես երգերի տակ լավ պարելով գործը սանում եմ։ Լավա, լավ, դե շատ խոսքով ընգամ, եկեք սկսենք էլ է, ասեք ինչից եմ սկսում։ Ասեք ենք։ Ականջիս բլթակից։ Ինչ ականջի բլթակ, ես հո ականջ մաքրող չեմ։ Հանա, որը սրվ չեմ ճակում ինչ հասում ես մորքում եք դեր չեմ։ Հանա, բացնեք,
Ուրի, ուրի, սի, ուխ, ուխ. Ուրա, ոնց արա։ Բարև ձեզ, դուք եք ինձ կանչել։ Ճիշտ ասած, մենք ում կանչել ենք, արդեն եկել ա։ Ոնց, ես կալաբոկն էլ ա մեր գործից անում։ Չեմ ճողում, չորսով պետք ա անեմ։ Մի րոպե, չի հասկացա։ Դե, ինձ այս բնակարան են կանչել, որ ամուսնական զույգին տենց ինչ-որ նորություններ լինի, խուժան բաներ են էլի ուզում։ Հա, այդ մենք են կանչել, բայց… Դերերեք մոր քուրջան, դու կով եք։ Կովը դու ես։ Չեմ ասում դու կով ես, ասեմ ով ես դու։ Ես մաքրում եմ, դուք եք ինձ կանչել։ Սպասեք, ես 19-րդ բնակարանը, չի։ Հարսանը փայտարակ եղան։ Արա մոր քուրս էսի 19-րդ բնակարանը, չէսի 17-րդ բնակարանը։ Վայ, խայտարակ եղա։ Չնայած է դուք խայտարակ եղաք, այդ ինչեր եք կանչում այ այլասերվացներ, ձեր տանթիվը փոխեք դարձրեք 69-ը։ Էտիկ ինչ ան, դա ձեզ չի վերաբերում, հա։ Ես գումարը վերցի, գնացիք ու խնդրում եմ սրա մասին ոչ մեկ չիմանա, գնացիք։ Լավ, չիմանա։ Արա դուրս արի, մորքու ջան։ Հա, դուրս եմ գալ, հա։ Չիմանդանդ վեկալ ու դուրս արի։ Ոսպորտ է, ամեն ինչ ընկավ իրա տեղը, ասեք տեսնենք ինչից ենք սկսում։ Տակ, դե դու գնացեք հանվեք, ես էլ պոլիպետն ու պիլիսոսը վերցնեմ գալ։ Դեզեց, մոտեցավ ավարտին Women's Club-ի հերթական հաղորդումը ու մենք կրկին սիրով պետք է շնորհակալություն հայտնենք մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Black Star Burger-ին, Piazza Italia-ին, իտալական հարաճանաչ բրենդ։ Շնորհակալություն Մելինե Գեղեցկության սրահին մեր աղջիկների վարձը հարդարումը ապահովելու համար, շնորհակալություն Beauty Fabric Գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմա հարդարումը ապահովելու համար եւ շնորհակալություն Women's Club-ի ոճաբան եւ դիզայներ Արայիկ Գաբաջանին։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց ժամը 21:00-ին VTV YouTube-յան ալիքում։ Կհանդիպենք։